Այսօր մի շատ լավ նյութ տեսա, մի զինվոր, դեռ պատանի է, երիտասարդության տարիքին էլ չի եկել, այնպիսի մի թրչող սարք է ստեղծել, հիմա դեռ ծառայության մեջ է, բանակում ծառայելով այս երեխան Արցախում ստեղծում է նաև այդ սարքը, կմտնեք, կտեսնեք հաստատ։ Եվ միանգամից իրեն հայտ է եկել եվրոպական երկու երկրներից, Հոլանդիայից եւ մյուսը չեմ հիշում ինչ երկիր է, անմիջապես ծառայությունը ավարտելուց հետո միայն այդ զենքը տեսնելով հրավիրում են, որ իրենց հետ իրենց մոտ աշխատի։ Չտեսնված զենք է ստեղծել այդ հայ երեխան, 18 տարեկան երեխան։ Էլ ոնց կարողա մենք մտածենք, որ չենք ունենալու հաղթանակներ, սուտ է դա։ Ով որ ձեզ դա ասում է, չհավատաք, այս վախկոտներն են, որ եկել են 7 օրով գահի վրա նստել են, կարծում են հավերժական մնալու են այդ գահին։ Այ այսպես չի մնա բանաստեղծությունը, որ Թումանյանը գրել է, հենց դրա մասին է, որ այսպես երբեք չի մնա։ Չվհատվենք, ապրենք պայծառ հոգիներով, այս հաղթանակի օրերը համազգային նշենք, շնորհակալություն այս կազմակերպիչների, որ այսքան գեղեցիկ ձեռնարկ են մեզ համար իրականացրել, եւ իմ խոսքը ես կավարտեմ մի շատ կարճ, Գևորգ Հեմինի շատ կարճ մի բանաստեղծությամբ, որը ամեն ինչ ասում է մեր պատմության մասին։ Մեզ այն գլխից են զարկել, ներողություն Հովանես Շիրազ, ուրիշ բան էի ուզում կարդալ, հիմա սա փոխեցի, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն։ Հազար դարեր են զարկել, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն։ Եղեռնազարկել եղանք, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն։ Ով էլ որ զարկի, ինչքան էլ զարկեն, հայերն ապրել են, ապրում են, կապրեն։ Շնորհակալ եմ։ Կարողներից մեկը Անահիտ Սահակյան։ Սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ, որ այսօր մենք բոլորս միասին, անկախ ամեն ինչից, թե մենք ինչ տրամադրություն ունենք այսօր մեր սիրելի Վարուժանի Ավետիսյանի հետ կապված, բայց ես հող հայոց ուխտավար Oh, what?
բավականություն։ Խոսքը ասելու եւ ձեզ հետ շփվելու իր երկի լեզվով։ Շնորհակալություն, նախ շնորհավորում եմ հայ ժողովուրդ։ Մեր ամենամեծ պապակը երևի կգա այդ օրը, որ մենք իսկապես կտոնենք ազատ անկախ Հայաստան։ Եվ հույս ունենք, որ դա կլինի շատ շուտ։ Շուրջը գարուն ելնասում էր գեչին, գարնան կարև էր բորուն մեր ամպույն առաջին, զեկյուն էր խաղում տպերում, մենք դեռ չենք մոռացել այն գարուն ու այգին։